Լոռու մարզի Վահագնի համայնքում խնդիրները շատ են։ 400 տնտեսություն և 1300 բնակիչ ունեցող համայնքում գազաֆիկացումը մասնակի է։ Գյուղում կառուցված սելավատարը ոչ բոլոր թաղամասերին է ծառայում։ Համայնքում կա դպրոց, մանկապարտ, տես, սակայն շենքը չի շահագործվում ֆինանսական միջոցների սղության պատճառով։ Գյուղում մշակույթի տուն չկա։ Վահագնիում գյուղտեխնիկան պատկանում է անհատներին, իսկ ոռոգման ջուր չկա։ Գյուղացիները հիմնականում զբաղվում են անասնապահությամբ։ Համայնքում շատ են խոթարկները։ Գյուղացիները մշակում են միայն տնամեր ցողատարը։ Գյուղում ջրամատակարարումը շուրջ օրյա է, ճանապարհների խնդիր չկա, իսկ ահա փողոցներում լուսավորվածության խնդիր կա։ Անի Հարությունյան, Մոլորակ։